Դու սպասես, հա զանգեմ։ Ընկեր ջան, էդի չես անում։ Իմ համար պարկած եմ։ Այդ հավայի պարկելու տեղը վեր կացեն հետևիդ պտղատու ծառերը ջրի, մի երեք ամսից բերք կտա, կտարես, բազարը կծախես, փող կունենաս։ Ինչի՞ մար։ Ասում ա ինչի՞ մար։ Այդ փողը կվեկալեր, էս կողքի տարածքն կաներ, տնկիները կտնկեր, մյուս տարի ավելի շատ բերք կունենայր, կտանեիր, բազարը կծախեիր, ագին մեծ կապիտալ կստեղծեիր։ Ինչի՞ մար։ Էլի ասում ա ինչի՞ մար։ Այդ կապիտալդ կներդներ, էն հետևի տարածքը կառներ, էլի ծառ կտնկեր, 2 հեկտար բերքատու հող կունենայր։ Պլյուս էլ մի քիչ փող կմնար, տեխնիկա կառներ, որ այդ բերքը ավելի հեշտ լիներ հավաքելը։ Բայց ինչի՞ մար։ Նրա համար, որ բերքը հավաքի տեմպերը մեծանա, կողքն մի հատ գործարան կդնես, այդ բերքը կկոխես այդ գործարան, սոկ կանես, կամպոտ կանես, վարենիկ կանես, ջեմ կանես։ Ինչի՞ մար։ Արա, նրա համար, որ ծառերը ծաղկեն, գործարանդ աշխատի, փողերդ կաթա, դու էլ քո մարդ է ծառի տակ պարկես ու ոչ մի բան չանես։ Դե հիմա էլ իմ համար ծառի տակ պարկած եմ, բան չեմ անում։